Բարև ձեզ։ Ուրեմն մենք տեսանք, որ Redux-ը դա մի գրադարան է, ծրագիր է, որին կարող ենք կպցնել մեր, ուրեմն React ծրագրին, որը մեզ օգնում է, ուրեմն ղեկավարել մեծ քանակի state կամ իրավիճակ կամ ինֆորմացիա, data։ Ուրեմն Redux-ը մեզ տալիս է store, որը ղեկավարում է իր մեջ ունի եւ ղեկավարում է reducer-ներին, որոնք որ փոխում են state-ը, եւ հենց state-ին, հենց մեր data-ն, հա, ինֆորմացիան։ Ուրեմն ինչ է ստացվում, որ component-ը ուրեմն use selector-ով կարդում է ինֆորմացիա state-ից եւ կարող է իրեն նկարի էկրանի վրա եւ այն եւ այն։ Եվ end-point-ին, երբ որ մենք ուզում ենք ինչ-որ բան փոխենք, օգտագործում ենք dispatch function։ Dispatch-ին փոխանցում ենք մի հատ action object, որը նկարագրում է, թե մենք ինչ ենք ուզում, որ արվի, ինչպես ենք ուզում, որ state-ը փոխվի։ Նա ունի իր մեջ type եւ payload։ Ուրեմն այդ action-ը գնում է հաստատ reducer-ին, որը ընդունում է իրավիճակը, state-ը, եւ այդ action-ը եւ դամնը ուսումնասիրելով վերադարձվում է մի հատ նոր իրավիճակ, մի հատ նոր state։ Եվ երբ որ state-ը փոխվում է, լի React-ին once or ասում է Redux-ը, որ ինչ-որ բան փոխվել է, React-ը React-ը է տալիս եւ նորից այդ ամենը նկարվում է էկրանի վրա։ Մենք նաեւ տեսանք, որ կան ֆունկցիաներ, որոնք որ գիտեն ստեղծել action object-ներին, նրանց անվանեցինք action creator, այսինքն action ստեղծող։ Հիմա այս ամբողջ շղթայի մեջ մենք գրեթե ամեն ինչը հասկացանք, բացի middleware-ից։ Ուրեմն ինչ է middleware-ը։ Դա ընդհանրապես կարելի ասել ֆունկցիա է, որը նստած է ոնց որ reducer-ների առաջ եւ կանչվում է միջև reducer-ները։ Քանի որ նա կանչվում է միջև reducer-ները, նա կարող է ինչ-որ նախնական չգործողություն անի, ինքը action-ին կարող է փոխի, ինչ-որ ուրիշ բաներ կարող է անի։ Եվ այլն եւ այլն, կամ կարող է ընդհանրապես console log անի այն փաստը, որ այսինչ action-ը հեսա գնալու է reducer-ների մեջ, որպեսզի օրինակ debugging-ի ժամանակ մենք կարողանանք տեսնել, այդ ինչ action-ներ են գնում դեպի reducer։ Ինչու՞ չէ։ Ինքը իրականում հարմար բան է, որի մասին մենք հիմա խոսանք։ Okay, եկեք ստեղծենք մի հատ middleware։ Ուրեմն մտնում ենք store.js-ի մեջ, եւ այստեղ վերևը ուրեմն ստեղծում ենք մի հատ function։ Եկեք անվանենք իրեն logger։ Ինչու՞ չէ։ Ուրեմն logger-ը կընդունի store, դա մեր Redux store-ն է, եւ կվերադարձնի մի հատ function, որը կընդունի մի հատ ֆունկցիա, որը կոչվում է next։ Նա էլ կվերադարձնի մի հատ function, որը կընդունի action object-ին։ Okay։ Եվ եկեք ստեղ console.log անենք, yay, ինչու՞ չէ։ Okay, հիմա ինչպես էս middleware-ը մտցնենք ոնց որ մեր ստրուկտուրայի մեջ։ Հետևյալ ձևով, ուրեմն ստեղ որպես ոնց որ երրորդ պարամետր, հա, մեր create story-ին, մենք կանչում ենք apply middleware։ Եվ փոխանցում ենք իրեն մեր middleware-ը։ Apply middleware-ը դա ֆունկցիա է, որը գալիս է ուրեմն Redux գրադարանից, հա, ոնց որ մենք import ենք անում իրան այնտեղից։ Կանչում ենք իրեն եւ փոխանցում ենք logger եւ այն ինչ որ ինքը վերադարձնում է գնում է մտնում է որպես երրորդ պարամետր create story-ին, okay? Okay, եկեք տեսնենք հիմա ինչ արեցինք։ Մի հատ աշխատացնենք մեր ծրագիրը, մի րոպե, refresh տամ։ Okay, եկեք սկսենք տպել։ Ես հիմա տպում եմ։ Ինչպես տեսնում եք, ստեղ 31 անգամ ես ու տպել եմ իրականում, դրա համար 31 հատ yay-ը ստեղ ստացվել։ Ինչ է կատարվում ստեղ, որ ես ամեն անգամ մի հատ կոճակ եմ սխմում, այս component-ը, որը նկարել է այս text box-ը, dispatch-ը անում մի հատ action, չէ՞։ Այդ dispatch-ած action-ը գալիս է, մտնում է ստեղ, եւ մենք console log ենք անում yay։ Բայց երևի նկատել եք, որ Josh-ը չի փոխվում։ Ես տպում եմ, բայց ինքը չի փոխվում։ Ինչու՞։ Որովհետեւ reducer-ը չի կանչվում։ Չի կանչվում, որովհետեւ մենք այս next ֆունկցիան չենք կանչել։ Next նշանակում է հաջորդ քայլ, okay? Նենց որ եթե մենք ուզում ենք այս middleware-ից հետո հաջորդ քայլը աշխատի, այս պարագայում reducer-ը աշխատի, մենք պետք է կանչենք իրեն։ Նենց որ մենք կվերադասենք next, եւ իրեն կփոխանցենք այդ մեր տրված action-ին։ Այ հիմա, եթե մենք refresh անենք, այ հիմա ստեղ, այ ինչպես տեսնում եք, եւ yay-ն է տպվում, եւ իհարկե reducer-ը աշխատում է, որովհետեւ մեր իրավիճակը փոխվում է, չէ՞։ Այսինքն next-ը նշանակում է հաջորդ քայլ։ Իսկ ինչու հաջորդ քայլ ու ոչ թե reducer, որովհետև իրականում մենք կարող ենք ունենանք բազմաթիվ ուրեմն բաներ, middleware-ներ,
օրինակ եկեք ստեղծենք մի հատ էլ middleware, բայց այս անգամ եկեք arrow ֆունկցիաներով ստեղծենք, նենց որ const logger2, որը վերադարձ, որը ուրեմն ընդունում է store եւ վերադարձում է մի հատ ֆունկցիա, որը ընդունում է next, որը վերադարձում է մի հատ ֆունկցիա, որը ընդունում է action, որի մարմինը հետեւյալն է։ Եվ այս action-ը թո այստեղ ինչ ենք անում, դե պետք է անպայման next կանչենք, չէ, action-ով, եւ եկեք այստեղ console log անենք, console.log, okay, ինչու՞ չէ։ Հիմա այստեղ այս apply middleware-ին բացի logger-ից մենք նաեւ պասենք տալիս կամ փոխանցում ենք logger 2, այսպես, այսինքն մենք հիմա ունենք երկու հատ middleware, ու ինչ է ստացվում հիմա, որ երբ որ ուրեմն մենք ես հիմա կոճակը սխմում եմ, A-ը սխմեցի, չէ՞, պուպ, սխմեցի, ինչ եղավ, այդ A-ի action-ը, այդ որը A-ը պետք է փոխվի, այդ action-ը dispatch արվեց եւ գնաց մտավ այս ֆունկցիայի մեջ, որը տպեց A-ի, հետեւաբար մենք այստեղ տեսնում ենք A-ը, տեսնում եք այստեղ, հետո նա կանչեց next, next երբ որ կանչեց, այս ֆունկցիան կանչվեց, որը տպեց okay, հետո այդ ֆունկցիան կանչեց next, return անենք next, կանչեց next, եւ որը արդեն կանչեց reducer-ին, որը փոխեց իրավիճակը, հետեւաբար ստեղ մի հատ a եղավ վերջում։ Հիմա նայեք ինչ դուք կարող ենք անենք։ Եկեք ուրեմն payload-ը փոխենք։ Եկեք անենք sense բան action.payload.name թող plus equals լինի z։ Իսկ ստեղ, մի րոպե, հեսա կտեսնեք ինչ եմ անում։ Ստեղ եկեք L-ի action-ին փոխենք, ավելացնելով վերջում U։ Ինչու՞ չէ։ Հիմա նայեք ինչ կլինի, եթե refresh տանք ստեղ։ Հիմա ես տպելու եմ A տառը, այդքան բան, նայեք, տպեցի A տառը։ Պուպ։ Տեսակ ինչ եղավ։ Ինչ եղավ։ Մենք dispatch արեցինք, որ ուզում ենք փոխենք այս անունը դեպի Joe Schmoa, վերջում A, չէ՞, A։ Այդ action-ը այս առաջին բանը middleware-ը բռնեց եւ այդ անունին, որը ավարտում է A-ով, ավելացրեց Z։ Հետևաբար մենք ստացանք Joe Schmoaz։ Ինքը արեց next, որը եկավ հասավ ստեղ, այս ֆունկցիայի մեջ, որը ավելացրեց նաեւ U։ Հետևաբար ես ընդհանրապես A գրելով տակից middleware-ները ավելացրեցին այդ A-ին Z եւ U։ Դրա համար մեր Joshmon դառավ Joshmos Azu։ Ոբշն, S։ Հասկացաք, չէ՞։ Այսինքն, այս middleware-ը մեզ նաեւ այս action-ները փոխել, next չկանչել։ Օրինակ, եթե next չկանչենք, բնականաբար հաջորդ քայլը չի լինի, թե դա reducer-ն է, թե հաջորդ middleware-ն է, թե ինչն է։ Մենք կարող ենք այդտեղ ուրիշ գործողություն անենք, հետո նոր որոշենք next-ին կանչենք։ Օրինակ մենք կարող ենք այդտեղ նույնիսկ անենք ինչ որ asynchron, ինչ որ set timeout, կանենք set timeout sends me ban, օրինակ մի վարկ, օրինակ երկու վարկյան սպասենք, հետո նոր կանչենք next-ին, ինչ որ sends ban անենք, եւ ընդհանրապես ոնց որ դանդաղացնենք ամեն ինչը, այսինքն հիմա ես տպեցի a 1 2, ահա, նոր փոխվեց։ Տեսակ, մի քիչ սպասեցի, բայց վերջում փոխվեց։ Կարճ ասած, middleware-ը իրականում հետաքրքիր է այն առումով, որ մենք կարող ենք ոնց որ միջև reducer-ին բռնել dispatcher-ած action-ները եւ մեր ուզած algorithm-ը աշխատացնենք։ Այդքան բան։ Իսկ հիմա եկեք մի քիչ թեման փոխենք, բայց շուտով նորից կվերադառնանք middleware-ներին։ Նաեւ ուզում եք ես մեր middleware-ները ջնջենք, ես մեր հրաշալի middleware-ները։ Okay, ուրեմն միտքը ինչու՞մ է, որ հիմա պատկերացրեք, որ մենք ուզում ենք current user-ի ինֆորմացիան քաշենք ինչ որ մի տեղից, ինչ որ server-ից, հա? Այսինքն ուզում ենք ինչ-որ խնդրանք ուղարկենք մեր server-ին, որը երևի բազայից կկարդա այդ user-ի ինֆորմացիան եւ կբերի։ Օրինակ նենց ոնց որ Facebook-ն է անում, հա? Որտեղ դնենք այդ լոգիկան, ոնց այդ ամեն ինչը, ոնց որ նենց անենք, որ վերջում այդ ամեն ինչը հայտնվի state-ի մեջ, reducer-ի միջոցով եւ այլն եւ այլն։ Այսինքն ոնց ենք այդ ամենը աշխատացնելու մեր Redux-ի հետ։ Ուրեմն այսպես։ Ուրեմն քանի որ մենք current user-ի հետ ենք աշխատում, առաջարկում եմ ուրեմն այս current user papka-ի մեջ ստեղծենք մի հատ file, որին անվանենք current user api, user api.js։
այս file-ի մեջ մենք կդնենք բոլոր ֆունկցիաները, բոլոր լոգիկան, որոնք որ առնչվում են server-ի հետ, այսինքն բոլոր մեր fetch-երը եւ այլն կլինեն ստեղ։ Նենց որ եկեք անենք export function load user, այն չորտած մի բան, կամ load current user, չորտած մի բան։ Okay, հիմա իրականում մենք server-ում ոչ մի լոգիկա չունենք, ոչ մի back-end լոգիկա չունենք, որպեսզի ուղարկենք ինչ-որ խնդրանք եւ ինքը այդ խնդրակը կատարի, օրինակ մեզ ուղարկի ինչ-որ user ինֆորմացիա։ Նենց որ եկեք ոնց որ ձև անենք, որ տենց բան կա set timeout-ով։ Նենց որ ստեղ ուրեմն մենք ինչ կանենք, վերադասնենք մի հատ promise, որը ընդունում է իհարկե մի հատ ֆունկցիա, որը կընդունի resolve եւ reject։ Եվ ստեղ ուրեմն մենք կսպասենք մոտավորապես 1 վայրկյան, մի րոպե, ծծ 1 վայրկյան, ոպ, վայրկյան, վայրկյան։ Եվ ստեղ ուրեմն 1 վայրկյան հետո կկանչենք resolve, փոխանցելով user-ի ինֆորմացիան, այսինքն որը թող ունի նա name եւ մեջը լինի, չգիտեմ, Խաչատուր Jackson, ասենք թե չգիտեմ ինչի։ Okay, այսինքն ինչ է ստացվել, որ սա ֆունկցիա է, որը asynchronous ֆունկցիա է, որը վերադասում է մի հատ խոստում, promise, որը ինչ որ ժամանակ հետո load կքաշի կամ կվերադարձնի Խաչատուր Jackson, no object, որի մեջ կա name Խաչատուր Jackson, չէ՞։ Էլի, սա ոնց որ ձև ենք անում, որ գնացինք server, քաշեցինք, բայց իրականում դες բան չենք անում, ուղղակի մի քիչ սպասում ենք, չէ՞։ Հետո ինչ անենք։ Ուրեմն մտնում ենք current user slice image եւ ստեղծում ենք մի հատ action creator։ Ստեղ կգրենք export function load user։ Սա մեր ուրեմն action creator-ն է, bytes, ուրեմն նայեք։ Հիմնականում action creator-ները վերադասնում են մի հատ object, չէ՞, որը ունի type եւ միգուցե payload։ Մենք վերադասնելու ենք այս պարագայում մի հատ ֆունկցիա։ That's what, կանում ենք return մի հատ ֆունկցիա, այդ ֆունկցիան ուրեմն կընդունի dispatch եւ get state։ Dispatch-ը գիտենք ինչ է, դա հնարավորություն է տալիս ուղարկել ինչ որ խնդրանք, որպեսզի reducer-ները փոխեն state-ը, եւ get state-ն էլ ֆունկցիա է, որը կվերադարձնի ամենավերջին, ամենաթարմ state-ը։ Հիմա մի հատ կարևոր տերմին։ Հիմնականում եթե մենք տեսնում ենք ինչ-որ մի գործողություն, ասում ենք օքեյ, գործողություն է։ Բայց եթե այդ գործողությունի տեղը մենք փաթաթում ենք ֆունկցիա, այդ գործողությունը փաթաթում ենք ֆունկցիայի մեջ, այսինքն այդ գործողությունը կարող ենք աշխատացնել ապագայում այդ ֆունկցիան կանչելով։ Այդ ֆունկցիային մենք անվանում ենք thunk։ Նենց որ ինչ է ստացվում, որ այս ֆունկցիան, որ մենք ունենք, ինքը ոչ թե վերադարձնում է սա, այլ վերադարձնում է մի հատ ֆունկցիա, որը ապագայում կարող է անել գործողություն։ Հետևաբար այս ֆունկցիային մենք անվանում ենք thunk, okay? Then so reduction yet at this like thunk down tamena ֆունկցիա, որը որին կարող եք ապակայում կանչենք եւ ինքը ապա ինչ որ մի գործողություն անի։ Այդքան բան։ Okay, իսկ հիմա ստեղից ինչ կարող ենք անենք, դե ստեղից մենք կարող ենք հիմա կանչենք այս մեր ստեղծած load current user ֆունկցիային։ Then so ստեղ կանենք load current user, հետո կանենք then ուրեմն կընդունի loaded user, loaded չեմ, այս loaded user-ի մեջ կա այդ ամենաթարմ անունը, հա, որը մենք քաշել ենք server-ից։ Նենց որ եկեք դա գրենք state-ի մեջ։ Իսկ ինչպես գրենք։ Մենք իրանք չունենք, միայն reducer-ները կարող են, հետևաբար մենք օգտագործենք dispatch-ը, որպեսզի խնդրենք reducer-ին, որ դա անի։ Նենց որ կանենք dispatch, իրեն կփոխանցենք edit name action-ին։ Հիշեք, որ edit name-ին երբ որ կանչում ենք, դա վերադասում է այս object-ին։ Ուղղակի այս արժեքը, այս արժեքը մենք պետք է իրեն փոխանցենք։ Նենց որ կանենք loaded user.name։ Այդքան բան։ Այսինքն ինչ է ստացվում, որ սա action creator-ը, որը վերադարձում է մի հատ thunk, որը ուրեմն կանչում է asynchronous ֆունկցիային, եվ այդ asynchronous ֆունկցիան, երբ որ ուրեմն կատարում է իր խոստումը, հա, then-ի մեջ, մենք վերցնում ենք այդ քաշած data-ն, այդ նոր քաշած ուրեմն անունը, եւ dispatch ենք անում նրան, որպեսզի reducer-ը գրի current user-ի մեջ։ Այդքան բան։
Okay, իսկ հիմա ինչպես այս load user-ին օգտագործենք։ Դե ուրեմն մտնում ենք մեր ուրեմն app.js-ի մեջ եւ եկեք նրան կանչենք կամ dispatch անենք, որպեսզի նա աշխատի այն ժամանակ, երբ որ այս app component-ը mount արվի։ Ինչպես ենք դա անում, անում ենք use effect, որը hook է, որը իհարկե ընդունում է մի հատ ֆունկցիա եւ զանգված, որը թող լինի դադարք։ Ինչու դադարք? Որովհետեւ ուզում ենք, որ այս ֆունկցիան աշխատի ընդամենը 1 անգամ եւ ամենասկզբից։ Եվ այստեղ ուրեմն մենք կանչենք dispatch եւ իրեն կփոխանցենք այն ինչ որ մեր load user action creator nav.cell։ Այսինքն, ստեղ, երբ որ մենք կանչում ենք load user, մեզ վերադասնում է այս thunk-ը, չէ՞, այս ֆունկցիան։ Այդ ֆունկցիան գնում է, մտնում է մեր dispatch-ի մեջ։ Okay, եկեք տեսնենք աշխատում է թե չէ։ Մի րոպե։ Դա refresh տանք։ Ew, նայեք ինչ է ասում։ Error. Action must be plain objects. Ասում է, հո, պես ինչ ես անում։ Դու dispatch-ին փոխանցում ես մի հատ action, բայց այդ action-ը պետք է object լինի, որը ունի type երևի payload։ Իսկ մենք փոխանցում ենք իրեն ֆունկցիա։ Ինքը չգիտի ֆունկցիան ինչա, չգիտի ինչպես աշխատի։ Դրա համար մենք կարող ենք օգտագործենք մի հատ middleware, որը գիտի դա ինչ է եւ ճիշտ իր հետ կաշխատի։ Ուրեմն գոյություն ունի մի middleware, որը կոչվում է Redux thunk, որը այդ ամենը կանի, բայց մենք իրեն պետք է քաշենք, ինքը առանձին պրոյեկտ է, նենց որ եկեք terminal-ը բացենք եւ գրենք ուրեմն npm install redux thunk։ Ինչ ժում են անեմ, խնդրեմ npm install redux thunk։ Դա աշխատացնում ենք եւ ինքը ուրեմն կքաշի եւ այդ պրոյեկտը կդնի մեր node modules-ի մեջ։ Okay, ուրեմն քաշեց, նենց որ եկեք մտնենք storage.js-ի մեջ եւ ստեղ ուրեմն անում ենք import thunk from redux-thunk։ Այդտենց։ Եվ այս thunk-ին մենք փոխանցում ենք ինքը middleware-ը։ Ինչպես ենք փոխանցում middleware, ուրեմն գրում ենք apply middleware։ Եվ իրեն փոխանցում ենք thunk։ Okay? Այսինքն, էլի thunk-ը middleware-ը մենք փոխանցում ենք ուրեմն redux-ին, create react story որպես երրորդ պարամետր, կանչելով apply middleware եւ փոխանցելով իրեն thunk։ Հիմա եթե մենք refresh տանք, ինչպես տեսնում եք, սա աշխատեց եւ ահա, մի վարկյան հետո դառավ Խաչատուր Ջաքսոն։ Այսինքն ինչ ստացվեց ամենասկզբից։ Ուրեմն app.js-ի մեջ, երբ որ app.js component-ը նոր mount արվեց, այսինքն նոր առաջին անգամ էս ամեն ինչը կանչվեց եւ ուրեմն React-ը գցեց DOM-ի մեջ, նա կանչեց այս ֆունկցիան, որին ինչ արեց, արեց dispatch և փոխանցեց այն ինչ որ load user-ն է վերադառնում։ Իսկ ինչ է load user-ը վերադառնում։ Load user-ը որ կանստե վերադառնի action, որը object-ը, որը ունի type of payload, վերադառնում է մի հատ thunk, այսինքն մի հատ ֆունկցիա, որը ինչ որ գործողություն ունի, որին իհարկե ապագայում կարելի է աշխատացնել։ Իսկ ինչ է ստացվում, որ ուրեմն thunk middleware-ը գիտի դա ինչ է, և ճիշտ ձևի նրան կանչում է և ինչ ոնց է իրեն կանչում կոնկրետ, կանչում է իրան փոխանցելով իրեն dispatch եւ get state։ Եվ այդ ժամանակ ուրեմն մեր լոգիկան անում է իր asynchron գործողությունները եւ երբ որ պատրաստ է dispatch-ը անում, որպեսի այն ինֆորմացիան, որ քաշել է server-ից, նա գցի state-ի մեջ։ Այսինքն նա dispatch-ը անում, որպեսի reducer-ը դա ուրեմն փոխի state-ը։ Եվ երբ որ state-ը փոխվում է, իհարկե React-ը reaction է տալիս եւ նորից ֆունկցիան կանչում է, վերջին JSX-ը մեզնից տեսնում է եւ նկարում է էկրանի վրա եւ հա, խնդրեմ, Խաչատու Ջաքսոնը հայտնվում է էկրանի վրա։ Այդքան բան։ Հուսով եմ, այսքան բան։ Մենք շուտով կհանդիպենք։ Առաջ